Գլխուղեղի կաթվածները լինում են երկու տեսակ. Երբ անոթը փակվում է, այսինքն իշեմիկ, և երբ անոթը պատրվում է, հեմորագիկ։ Գլխուղեղի սուր իշեմիկ կաթվածի բուժման պետական ծրագիր Հայաստանում գործում է 2019-ից։ Ծրագրի մեկնարկից ի վեր անվճար բուժօգնություն է ստացել շուրջ 1000 քաղաքացի։ Միայն 2020-21 թվականներին 300 մարդ։ Եթե միջև ծրագրի ներդրումը գլխուղեղի իշեմիկ կաթվածով խոշոր անոթի վնասման դեպքում պացիենտների 2/3-ը կամ դառնում են ներ հաշմանդամ կամ մահանում էին, այժմ ծրագրի ներդրման ընթացքում կարելի է փաստել, որ բուժօգնություն ստացած պացիենտների շուրջ 65-ից 70%-ը դառնում են ինքնասպասարկվող։ Ըստ վիճակագրության 2005-ին գլխուղեղի անոթային հիվանդությունից մահացությունը եղել է 4000, 2010-ին շուրջ 3000, 2015-ին կազմել է 2400, իսկ 2019-ին շուրջ 2000։ Մահվան ցուցանիշն իջնում է, որովհետև ծրագրի շահառուների թիվն ավելանում է, զուգընթաց ավելանում է նաև պետական բյուջեից տրամադրվող գումարը։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից տվյալ ծրագրի համար փոխանցվել է 650 միլիոն դրամ, 20 թվականին մի փոքր ավել է եղել 870 միլիոն դրամ, իսկ 2021 թվականի տվյալներով նախատեսված է 1 միլիարդից մի փոքր ավել։ Այժմ ծրագրով անվճար բուժօգնություն են տրամադրում Երևանի 3 խոշոր հիվանդանոցները։ Առաջիկայում ծրագիրը կներդրվի նաև Գյումրիում և Վանաձորում։ Բուժումը այս պարագայում նոր մոտեցումներն են, եթե մանր անոթներ են խցանված, ստանալ դեղորայք, որը կլուծի այդ տրոմբը, իսկ եթե խոշոր անոթ, բացի տրոմբը լուծող դեղորայքից, նաև մեխանիկորեն անոթի միջից հեռացվում է տրոմբը։ Շահառուները անկախ տարիքային խմբերից բոլոր նրանք են, ովքեր կաթվածի առաջին 4 ժամերի ընթացքում հասցնում են դիմել հիվանդանոց և հակացուցում չունեն դեղորայքը կամ միջամտությունը ստանալու, բայց լինում են դեպքեր, երբ պացիենտները հիվանդանոց հասնելով շատ վաղ ծրագրում չեն ընդգրկվում։ Ծանր հիվանդություններ, չկառավարվող զարկերակային ճնշում, բնականաբար նախկին ունեցած մեծ ինվալիդություն, հակացությունը այդ պահին առաջացած արյունահոսություն, վերջին 2 շաբաթների ընթացքում կրած վիրահատություն, օրինակ այդ պարագայում մենք չենք կարող մարդուն տրոմբոլիզիս անել, որտեղ արյունը ջրիկացնելով մենք կարող ենք ուղղակի վնասել մարդուն արյունահոսության ռիսկը բարձրացնելով, որը կարա ևս կյանքի հետ անհամատեղելի լինի։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ սպասարկվող պացիենտների 80%-ը Երևանից են, 20%-ը մոտակա մարզերից՝ Արմավիր, Արագածոտն, Կոտայք։ Կաթվածները իրենք հանդիպում են ավելի բարձր տարիքային խմբերում, 65 և պլուս, իհարկե ավելի շատ 74 տարեկանից բարձր տարիքային խմբում, բայց ցավոք սրտի ունենք նաև երիտասարդացում հիվանդության։ Երիտասարդներից ավելի հաճախ կանանց մոտ է հանդիպում, պայմանավորված հղիության բարդություններով, համակարգային հիվանդություններով և հակաբեղմնավորիչների ընդունմամբ, իսկ ընդհանուր վիճակագրության մեջ իշեմիկ կաթվածներով առաջատարը տղամարդիկ են։ Կան 10 ռիսկի գործոններ, որոնք կարող են բերել գլխուղեղի կաթվածի առաջացման։ Բնականաբար ամենաառաջին կարևորը դա տարիքն է։ Երկրորդը, ինչպես նշեցի, տղամարդկանց մոտ տարիքին զուգահեռ ավելի հաճախ է հանդիպում։ Այս ռիսկի գործոնները եւ գենետիկան չփոփոխվող ռիսկի գործոններ են, բայց կան այնպիսի ռիսկի գործոններ, ինչպիսիք են զարկերակային ճնշումը, հիպերխոլեստերինեմիան, կարող են ունենալ ավելորդ քաշ պացիենտը, շաքարային դիաբետ։ Չնայած մահացության և հաշմանդամության մեծ ցուցանիշին, իշեմիկ կաթվածը հանդիսանում է ամենականխարգելվող հիվանդությունը մահաբերների շարքում։ Եթե ճիշտ հետևենք մեր օրգանիզմին, ապա շուրջ 90%-ով կկանխարգելենք կաթվածները։ Ռոզա Խաչատրյան, Լուրեր։